40 տարի մա։ Մենակ էս գեղի պրոբլեմը շատ մեծ պրոբլեմը ջուր ա։ Ոչ ոռոգման ջուր ունենք, ոչ խմելու ջուր ունենք։ Ես ունեմ 5 հատ թոռ, երկու մանկապարտեզ, 3 դպրոցական։ Այդքան երեխեքին կարելի է առանց լողացնել, կեղտոտ, երեխեքին հնարավոր է դպրոց ղրկել, մանկապարտեզ ղրկել։ Մենք էս ավտոյով, դի ավտոն երևում ա։ Հələ նայեք ինչ ավտոներով ենք ջուր կրում, սաղ մեր ավտոները ջարդվել են, դի ա։ Ջուրը բաճոնկեքը դնում ենք ձորից, չուկչաների պես, մեջքին շալկած բաճոնկեքով ջուրը հանում լցնում ենք, դի ա, այդ բոշկեքի մեջ, բերում ենք, որ անասուն ջրենք։ Ստեղ էլ ապրում ենք, ազիզ ջան, որ անասուն պահենք, էլ ինչով ապրենք։ Դի անասուն էլ չենք կարող առանց ջրի պահել։ Առանց ջուրի կյանք կա՞։ Չկա։ Դի ա, փորեցին, շլանգը փռել են, սաղ տների մոտ փորել են, լավ ծախս արել են։ Շլանգները փռել են, դի ա, այդ բաները դրել են, լուկերը, բայց ջուր հələ անուն չկա, գոյություն չունի։ Սկզբից ասեցին, մինչև սեպտեմբերի կեղնի, բայց հələ ձենձուկ չկա։ Բայց շատ ահավոր ա ժողովրդի վիճակը, իսկականից։ Մենք ոչ, ես ոչ օգնություն եմ ուզում, ոչ ասում եմ թող բերեն մենք ուտենք, մենք կարանք տանջվենք, ապրենք, մեր օրվանը գոյություններս պաշտպանենք։ Միայն ջուր, հնարավորություն չկա ստե ապրելու։ Մարդիկ շատ սաղ փախել են, գնացել են։ Նայ ինչքան տներ կա, սաղ գնացել են, կոչել են։ Չեն կարում ապրեն, ինչ անեն։ Դի ա, ամեն օր հիմի տղես բանա, ծառայության մեջ ա, պոստերում ա։ Մի ջուր բերող չունենք, լավ ա, ստե տեկոր տղա ունեմ։ Տեկոր տղին խնդրում եմ, ամեն օր մի երկու ռես իրան ա ջուր բերում, ռեսում էլ ինձ ա ջուր բերում, որ երեխեքին լողացնենք, կարողանանք մաքուր դի ա, երեխեքից տեսնում ես։ Ահա, ջուր չի եղնի, ինչ անեմ ես էս երեխեքին։ Էս Վարդան, էս մի բոշկեր ա մնացել։ Ջանը ճյուղի որ էս տան։ Ձորից բերում ենք խմելու ա, ճարահայտված խմում ենք, էն չի էլի, հա։ Դե այդպես 100%-անոց չի էլի։ Չէ, նստում ա էլի, նստվածքը նստում ա։ Հա, բարակ աղբյուրուկ ա, էլի որտեղից ա գալի, էդի մենք չգիտենք։ Բայց թե Ամասիայից էլ ենք բերում, մարդկանց տները զարկում ենք։ Միջով էնի տղես որ ստեղ էր, ավտոյով իջնում էինք Ամասիա։ Ամասիայի տներից ենք բերում։ Մոյկայից ենք բերում, ավտո լվացնելու տեղը։ Հələ լավ, որ տեքորս տեղ այնտեղ ինձ մոտիկ է ջուր ա բերում։ Ինչ պիտի անեմ ես այդ հինգ երեխուն։ Ում բողոքեմ, ում ասեմ։ Ո՞վ ա քու ձենդ լսելու ինչի։ Չեն լսելու։ Ջուր չկա, հողը ինչ անենք։ Դի ա, տեքորս կնիկը լավ ոստան դնել գիտի։ Ես ախ թորմշել ա, առանց ջրի։ Է, մենք էլ չենք դնում, ում համար դնենք չորնաթափի։ Ծախս ա, էդիկ սաղ։ Էս այն դրախտարներ առանց ջրի չորացել է, էս է։ Ես օգնություն, մոգնությունը կարիք չունեմ։ Ցամաքած կուտեմ, բայց ձենս չի ելի, մենակ ջուրի հարցը լուծեն։ Մեկ էլ ուղղակի շատ խնդրում եմ, այս երկու փողոցը մաքրեն։ Ես իրանք եմ փորել, սաղ քարերը դուրս, ավտոները ջարդվում են։ Սաղ քար, մար, երկու պստիկ փողոց ա էլի, մի 2 կիլոմետր մեջ կա։ Էս երկու փողոցը սարքեն, շինեն, երեխեք էլ ոտի տակ նայան, փորել են, սաղ թողել են։ Ինչ կեղնի, մարդ ենք, ապրում ենք։ Գոնե քանի տարի ապրում ենք, մարդավարի ապրենք։ Մանկապարտեզ, դպրոց, ստեղ ոչ մի բան չկա, ամեն մարդ իր ավտոյով երեխեքին տանում են Ամասիա։ Հիմի որ տղեքս տունը չեն, տաքսի եմ կանչում։ Դե, երեխեքին այսօր օրինակ ոտով են բերել։ Նա ես տները սաղ ռիադով որ տենում ես, սաղ ապրել են։ Հիմի էլ որ իմացել են Ռուսաստան ապրողները, որ ջուր պիտի քաշեն, տները չեն ծախում էլ։ Կսե, եթե այդպես բան եղնի, մարդիկ կան հանգիստ ապրեն։ Ես որ եկա ստեղ, էս տները սաղ ապրողներ կային։ Այս տունն էլ, այս էնա սաղ քամին տարել ա տները։ Ինտեղ երկու հոգի ա մնացել, մենք ենք մնացել։ Մեկ են։ Եկել եմ Սումգայիթից, 88 թիվին։ Առ այսօր խոսք են տվել յանի, տուն պիտի տան բնակարան մեզի, ոչ բնակարան ենք տեսնում, ոչ օգնություն ենք տեսնում, ազիզ ջան։ Բայց ոչինչ, մենք մեզնով ապրում ենք լավից, վատից։ Էս տունը առել ենք։ Քիչ-քիչ, քիչ-քիչ, խեղճով մարդիկ կան էլի, հələ չի վերացել մարդկությունը։ Քիչ-քիչ, քիչ-քիչ, մի 5 տարվա մեջ փակինք։ Բայց դե արանք էլի։ Այո, չեն տվել, տուն չեն տվել։ Փախստականներին ո՞վ է հաշվի առնում։ Հույսս կտրել եմ։ Ինչ ա մնաց ինձ ապրելու, թեզը դիմում կրեմ։ Վայ, 30 տարի ապրում եմ, տուն չեն տվել, հիմի նոր պիտի տան։ Այ մարդ, աշխարհը խախան դեղնի, կռիվ չեղնի, մենք մեր գոյությունը կարանք պաշտպանենք։ Մենակ ջուրի հարցը լուծեն, որ ջուր եղնի, չէ՞, ով որ Ռուսաստանա գնացել, բայց նորից էդ կան։ Մենք ինչ ենք հասկանում այդ պետական գործերից, այդ ղեկավարներից, իրանք իրանց վայթը չեն հասկանում։